Բարի երեկո, մենք մի փոքր տեխնիկական խնդիրներ ունեցանք, հիմա ամեն ինչ կարգին է, սպասենք մի քանի րոպե, հավաքվենք, որովհետև ուղիղ եթեր է, շատերը միշտ ցանկանում են, գրում են այդ մասին, հիշեցնում են, որ սպասում են մեր եթերներին, որպեսզի մենք ունենանք ավելի հետաքրքիր զրույց. Այսօր ես կուզենայի խոսել նարեկաբուժության մասին այն կտրվածքով, որ այս տարիների ընթացքում, որ 35-ից ավել տարի ես զբաղվում եմ դրանով, և ինձ գրում են շատ հետևորդներ, որ հետևում են, ինչ տվեց ես Նարեկը, ինչպես եկաք Նարեկին, ինչը փոխեց ձեր կյանքում, որտեվ դա շատ կարևոր է, ինձ գրում են այդ մասին, բայց կուզենայի, որ այսօր մենք այսպես ավելի ակտիվ քննարկենք, որպեսի ավելի լայն մեր հետևորներից տեղյակ լինեն այն, կարելի ասել այո, այն հրաշքների, որ տեղի է ունենում. Պիչ ձեր հարցերին ինձ ուղելը, ես կուզենայի խոսել հավատի բժշկության մասին, թե ինչ են ասել ժամանակին հայտնի գիտնականները, ոչ միայն բժշկ գիտնականները, այլ ընդհանրապես հայտնի ֆիզիկոսները, մաթեմատիկոսները, որտեվ ցավոք սրտի այդ մասին, երբ որ մենք գիտություն ենք ուսումնասիրում բարձրագույն հաստատություններում, մեզ ոչինչ չեն ասում, ինչպես է ստացվում, եթե այդ գիտության հիմնադիրը ասել է գիտության այս ոլորտի մասին, բայց նաև նա ունի իր մտքերը նաև հավատի գիտության մասին, որտև դա շատ կարևոր է և շատերի համար ձևավորում է ավելի ամուր հավատ, մանավանդ հիմա ժամանակակից կյանքում, երբ որ այսպես գիտության դարը և շատերը այսպես երկմտությամբ կասկածանքով են մոտենում հավատին։ Մենք չպիտի մոռանանք, որ հավատը դա աստվածագիտությունը, գիտություն է հոգու և մարմնի մասին։ Երբ որ շատ գիտնականներ զբաղվում են ճշգրիտ գիտությունների ուսումնասիրությամբ, նրանք գաղափար չունեն և որևէ փորձարկումներ չեն կատարել մարդու հոգու և մարմնի մասին։ Եվ շատ անգամ նրանք կարծիքներ են արտահայտում, և դա չգիտես ինչու որոշիչ է լինում մարդկանց համար, այսինքն նրանք հայտնի են որպես այս ոլորտում գիտնական, բայց իրենց կարծիքը չգիտես ինչու դրական կամ բացական հետևանք է ունենում, որտև Աստծո գիտությունը մեզ ինչը վերաբերվում է հոգու մարմնին, ինչը մեզ հասանելի է և ընդունելի տրված է մեզ, որ մենք ունենք շատ գիտելիքներ դարերից եկած, և այդ գիտելիքները հետաքրքիր է, աստվածաշնչում են զետեղված, և ինչպես Նարեկում, և շատերը կարդում են Նարեկը, բայց իրենք չեն նկատում, որ ընդեղ մարդակազմության մասին մեզ ինֆորմացիա է տված, և այն շեղումների մասին, որ գոյություն ունի։ Եվ քանի որ ես որպես բժիշկ եմ նայում իմանալով հիվանդությունները և համադրում եմ այդ բոլորի հետ, շատ անհասկանալի բժշկության համար երևույթներ դառնում են հայտնի և հասանելի։ Օրինակ, ավելի պարզ եթե նայենք, վերցնենք ԽԶ աղոթքը, որը շատ հզոր աղոթք է իմունիտետի համար, ինչպես նա նկարագրում է մարդու կազմությունը 360 հոդերով կազմվեցա, գումարվեց 5 զգայարանները, որպեսի մեզ ծանոթ լինի, և անտեղ խոսում է շատ անտեսանելի մարմինների մասին, և նրանց տեղաշարժի մասին, և բնականաբար կարգավորման մասին։ Եվ այդ ճանապարհով է, որ այդ գիտելիքների շնորհիվ է, որ մեզ հասու է դառնում և
մարդը բժշկվում է։ Առաջին հայացքի դա շատ պարզ է, այսպես թվում, ինչպես դա կարող է լինել եւ ինչի մասին է խոսքը, որտեւ տեսեք, երբ որ 360-ին գումարում ենք 5, ինչպես խզաղոտ գումարում է 365, եւ այդպես նկարագրում է մեր տարվա օրերի թիվը կապված ամեն մի օրը կապված ինչ որ վիճակի հետ։ Այսինքն շատ բաներ մեզ համար անհասկանալի, անտեսանելի են։ Եվ հետևապես մենք չպիտի այդպես մոտենանք, հա, որ եթե չենք հասկանում, ուրեմն դա գոյություն չունի եւ չի կարող լինել։ Վիրխով Ռուդոլֆ Լուդվիգ, հայտնի բժիշկ, գերմանացի բժիշկ է, հյուսվածքաբան, բժշկային տեսության հիմնադիրը, որ մեր ամբողջ բժշկությունը հիմնվում է դրա վրա։ Նրա ներդրումը գիտության մեջ առանձնատուկ էր, նաև նա դեղաբան դեղերի մշակումով։ Քրիստոսը մեր բժիշկն է, բժիշկները մարմինն են բժշկում, Քրիստոսը բժշկում է ամբողջապես հոգին և մարմինը։ Քրիստոսը ներում է մարդու մեղքերը եւ նրան ազատում հիվանդություններից եւ հոգեոր մահից։ Ավետարանի խոսքը մեր դեղորայքն է։ Ամեն օր թեկուս մի փոքրիկ խոստում դեղապապ ընդունող մարդը կենթանանում աշխուժանում է ինչպես որդատունքի ճյուղը։ Երևի շատ ուսանողների կամ բժիշկների համար, որոնք ունկնդրում են, շատ այսպես անսպասելի է, հա, հայտնի դեղագետի հյուսվածքաբանի բնախոսի եւ բժշկային տեսության հիմնադրի այս խոսքերը, այս ճշմարտությունը, որը ցավոք սրտի ուսանողները սովորելիս կամ հետագայում բժիշկ աշխատելիս չեն տեսնում այս ճշմարտությունը, ինչ որ նա ասել է, այս բոլորին մեր հետևորդները տեսել են, տեսնում են մեր ֆիլմերում, այն բոլոր վկայություններում, որ մենք ներկայացնում ենք։ Մենդելեևը, հայտնի քիմիկոս, սա երևի քիմիկոսներին է վերաբերվում, որտեղ ինչպես իմ փորձը ցույց է տալիս, ֆիզիկոսները, մաթեմատիկոսները, քիմիկոսները հավատից միշտ այսպես ահագին հերույ են նայում եւ այսպես միայն գիտությամբ են տարված։ Աստվածաշունչը երբեք չցամաքող մի հոգեոր ջերմուղ է, որ հագեցրել է մեզնից առաջ ապրած միլիոնավոր մարդկանց հոգևոր ծարավը եւ շարունակում է բավարարել մարդկության հոգևոր կարիքները ներկա եւ գալիք բոլոր դարերի հոլովույթում։ Աստվածաշունչը համաշխարհային գիրք է, միակը, որ կարդում են ժողովուրդներն ու ցեղերը։ Աստվածաշնչում մենք տեսնում ենք Աստծու նախասամանումը, նրա պայծառ դրսևորումը առանձին ժողովրդների եւ ամբողջ մարդկության ճակատագրերում։ Աստվածաշունչը ճշմարտության գիրք է, գրականության, պատմության եւ գիտության գանձարան։ Էյնշտայնին խոսքերը, հա՞, որոշից ասեք շատերին ծանոթ է, որտեղ շատ հաճախ են մեջ բերում։ Ես չեմ կարող պատկերացնել իսկական գիտնականի, ով չի օժտված խորագույն հավատով։ Դա կարելի արտահայտել նաև այսպես. չի կարելի հավատալ անաստված գիտությանը։ Անհամատարելի են արդյոք կրոնն ու գիտությունը, հոդվածում գրում է։ Կարելի է վստահությամբ ասել, որ բնության իրադարձությունները կառավարող Աստծո անձնական դոկտրինան երբեք չի կարող հերքվել գիտությամբ։ Իսկ սաբանապակեմ Դարվինի խոսքերով, որովհետև գիտեք, որ մինչև Դարվինը հոգեբուժության մեջ ամբողջ տեսությունը հիմնված էր Աստվածաբանության վրա, Աստուգիտելիքների վրա եւ բուժումները, եւ
դարվինիզմից հետո, հա, շեղվեց, երբ որ աստվածակետ մարդուն, չգիտես ինչու, վերագրվեց կապկային կերպարանքը, որը հերքվեց վերջին ժամանակներից և մինչև հիմա, այսպես մարդ հոգի մեջ կախված է, չկա որևէ, հա, այսպես մոտեցում, որ որտեղից է մարդու ծագումը, որտեղ դա շատ կարևոր հարց է մարդաբանության համար, հատկապես բժշկության, հոգեբուժության համար, որտեղ ի սկզբանե այդ ծագման հիմքում է որպես սկզբնաղբյուր, սկզբնակետ, հաշվանքի սիստեմ, որը լավ գիտեն ինչ է ֆիզիկոսների համար, եթե մենք հաշվանքի սիստեմը հանում ենք, ինչ է տեղ ունենում ֆիզիկայի հետ, և դա համար այսօր դեռևս հայտնի չէ։ Ես չձևավորված հայացքներով երիտասարդ էի և կռահումներ ու ենթադրություններ անում մշտապես ինչ-որ բանի շուրջ խորտխացելիս։ Եվ ի զարմանս ինձ այդ գաղափարները խրվում տարածվում էին անտառային հրդեհի արագությամբ։ Մարդիկ իմ տհած գաղափարները փոխարկում էին կրոնի։ Մահվան մոտալու տորերին Դարվինը սկսեց կարդալ նոր կտակարանը, և մի օր նա խնդրեց իր ծանոթ քրիստոնեուն, որպեսի նա Աստծու ծառաներից կամ քրիստոնեից մեկին իր մոտ զրույցի հրավիրի։ Այն հարցին, թե ում կամ ինչի մասին կրնի զրույցը, Դարվինը պատասխանեց. «Հիսուս Քրիստոսի փրկության, որ նա տալիս է մեզ», միթե սա չի ամենալավ թեման։ Ես ուղղակի սահմանափակում եմ վիրելի հետևորդներ, որտեղ այստեղ կան տարբեր և այլ գիտնականներ, մաթեմատիկներ, հայտնի մարդիկ, որոնք խոսել են այդ մասին, և տեսեք ինչ կարևոր է, որ դուք իմանաք, որ այդ հայտնագործությունները, հայտնի մարդիկ, որ հայտնագործել են, ինչ մոտեցում ունեին Աստվածաշնչի, Քրիստոսի հետ կապված։ Հիմա տեսնենք, թե ինչ են գրում մեզ նամակներում։ Ահա, այստեղ հաստորեն մեր նամակագիրը գրում է, որ մի քանի անգամ գրել է, ես հետևում եմ ձեր հաղորդաշարին, ձեր հաղորդումներին, ձեր բոլոր նարեկներին, կուզենայի իմանալ, թե տարբեր հիվանդությունների համար ինչ նարեկներ են անհրաժեշտ։ Սիրելի հետևորդ, բնականաբար նարեկը դա միակն է մատյան ողբերգության աղոթագիրքը, երևի խոսքը նարեկներ մենք հասկանում ենք տարբեր աղոթքները, հա, ասենք, որտև ամեն մի աղոթք ուղված է, որոշակի ուղվածություն ունի, որ շատ հաճախ մեզ գրում են որ հիվանդության դեպքում, դրանք սիստեմավորվում են ավելի, այսպես եթե սիստեմավորենք, հա, զղջանքի, ապաշխարանքի աղոթքներ, ներման աղոթքներ, որտև բուժումը կայանում է նրանում, որքանով մենք ճիշտ ենք ճանաչում երրորդությանը, ինչպես նարեկը բոլոր աղոթքների վերջում շեշտում է, որքան ճիշտ ենք ճանաչում մեր աստվածակերպեությունը, որ հեռացել է Աստծուց, մեղքերով լի է, որքան արագ ենք զգում տեսնում մեր մեղքերը և որքան արագորեն ենք ազատվում դրանից և հավատում խոսքի բուժման, ամբողջ արդյունքները կապված է լինում են այդ հարցերից։ Դրա համար այդպեսի տարբեր նարեկներ, տարբեր հիվանդությունների համար գոյություն չունեն։ Կա մեկ նարեկ, որը ունի 95 գլուխները, բաները, որը նույնիսկ գլուխ չի կարի ասել, դա բանը, դա աստվածային խոսքն է, կամ որ ասենք թվավորում են, որտեղ այստեղ շատ կարևոր է, որ նույնիսկ այդ թարգմանիչը որ, հա, թարգմանում են նարեկներ, այնտեղ գրում են թվերով, հա, դա աստվածային բանը խոսքը չի կարող որ երրորդը դառնալ, դա այն աստվածային խոսքն է, որը
իրեյության բովանդակությամբ մեր էության հետ կապ ունի եւ այդպես պիտի դա պաստորեն հասկանալ։ Այստեղ մի հարց է կապված աղանդավորության մասին, նա տարբեր լեզուներով խոսելու։ Բնականաբար ես այդ հարցին անդրադարձել եմ, բայց քանի որ գրել եք, պատասխանեմ։ Պենտեկոստեի օրն էր, Աստվածաշնչում այդ մասին ասում է, երբ որ տեսեք աշխարհի տարբեր երկրներից մարդիկ հավաքվել էին, երբ Սուրբ Հոգու զորությունը տվեց առաքյալներին, որոնք նրանք կարող էին խոսել, որպեսի հասկանալ մարդկանց, որտեվ այդ ժամանակ այս հնարավորությունները չկային, հա, թարգմանիչ, որպեսի խոսքը թարգմանենք։ Եվ տարբեր լեզուներով այդ իմաստը դրանում է կանոն, որ լեզվի շնորները եւ ընդհանրապես բոլոր շնորը դրանք աստվածատուր են, որտեվ լեզուն, երբ մարդը խոսում է, պետք է ունենա իմաստ կապված իրականության մեջ երևույթների հետ իմաստավորված։ Այսինքն ամեն մի խոսքը ասածը, չէ՞ որ մենք խոսում ենք իմաստավորված է բառի ստուգաբանությամբ հասկանալի։ Եվ այդ սխալ ընկալումը աստվածաշնչյան, որ աղանդավորների մոտ տարբեր հնչյուններ բարբաջանք է գալիս, եւ որ կորում է ամբողջ խոսքի իմաստը, դա որևէ կապ չունի հավատի հետ։ Եվ այստեղ առավել եւս հասկանալի պատկերավոր ձևի մենք տեսնում ենք, որ ինչպես աղանդավորությունը կոնկրետ այս դեպքում լեզվի դեպքով ճշմարիտ ուղափառ հավատի հետ որևէ կապ չունի։ Նա ուղղակի Աստվածաշնչյան տարբեր մասեր, այսպես մարդկային մտածողության սահմաններում մեկնված, աղավաղված հասկացողություններ են։ Եվ այդպիսի հավատը ամբողջությամբ չի կարող փրկել, օգնել մարդուն, եւ բնականաբար այդ տեսակետից այո, աղանդավորները ավելի խաբված են, որ նրանք տարված այդ հավատով, եւ բուժման մասին որևէ, ասենք, խոսք չի կարող լինել։ Այստեղ նևրոզների մասին է խոսքը գնում։ Նևրոզների մենք հաղորդում ունենք։ Նևրոզների մեջ ժամանակ, երբ խոսքը վերաբերվում է հավատո բուժման ժամանակ, կարևոր է, որ հիվանդը ամբողջովին ուղվի, թեքվի դեպի հավատի կողմը, հավատի տեսության, հավատի գիտելիքների ճանաչողությամբ, հա, շատ լավ օգնում է, երբ որ ասենք հավատամքի մեջ մենք կարդում ենք ամբողջ այդ, չէ՞, խտացված այն կետերը, որին մենք հավատում ենք, երկրորդությանը, եկեղեցուն եւ այլը, որ նևրոտիկ երևույթների ժամանակ, երբ որ մարդ ավելի հույս է դնում իր կամային հատկությունների վրա, որ ձգտում է դուրս գալ որ այդ նևրոտիկ երևույթների, դրանք շատ տարբեր են, ասենք, երբ որ մարդ ինքնամփոփ, չէ, չի կարողանում տանից դուրս գալ, տագնապի վախի զգացում ունի եւ ինքը այսպես ցանկանում է ակտիվանալ, ակտիվորեն ուժ գործադրելով, հասկանալով, որ երբ որ դու հավատում ես, դու մենակ չես, դու ունես ուժ, զորություն, կարողություն, ողորմություն, որի հետ միանալով դու կարող ես ստանալ այդ փոփոխությունները։ Եվ դրա համար էստեղ ես չեմ մանրանում առանձին նևրոտիկ նշանների վրա, հա, դրանք վախ, տագնապ, սրտխփոց, անքնություն, ընդհանուր թուլություն, այն գաղափարը ամբողջության, երբ որ կիսված էր միայնակ առանձին զգում, նորից գալիս է մի ամբողջությամբ, երբ որ դու ստանում ես խաղաղություն, հանգստություն, հույս, լավատեսություն, օգնում է դուրս գալ այդ բոլոր նշաններից, եւ դու լիովին այո կարող ես ապաքինվել, որտեւ մենք ասել ենք, որ չէ, նևրոզը դա
անձի հիվանդություն է եւ լրիվ կարելի է ազատագրվել։ Բարև ձեզ, ես վերջին 3 տարի ապրում եմ, դարձել եմ շատ զգայուն, ամեն ինչ սրտիս մոտ եմ ընդունում, եմ ամեն տեսակ բացական մտքեր, չգիտեմ, ինձ տանում են, վատնում են, ինչպես ազատվեմ խորը վախից նարեկացու միջոցով։ Ահա։ Այստեղ նույնպես հարցը նևրոտիկ վիճակներին է ուղված։ Նախ մենք պիտի հիշենք, որ եթե մենք Աստծուն ճանաչում ենք, զգում ենք, վստահում ենք, մենակ չենք, հավատում ենք նրա իրական գոյությանը, այլ ոնց իրականության մեջ ամեն ինչ տեսնում, շոշափում, զգում ենք, նրա կարողությանը, նրա զորությանը, իսկ դա այդ բոլորը մենք ծանոթանում ենք որտեղից, երբ որ նոր կտակարանն ենք կարդում, չէ՞, եթե մենք հավատում ենք, մենք պիտի այդ բոլորին ծանոթանանք, երբ որ կարդում ենք բժշկությունները նոր կտակարանն այդ ավետարաններում, ինչպես էր Քրիստոսը բուժում, այն ժամանակ արդեն եւ տեսնում ես, կարդալով, հասկանալով, որքանով այդ իրականությունի ճշմարտությունից դու դուրս ես եկել, դու չես զգացել, որտեղ մենք Աստծու հետ, Աստվածության հետ շփվում ենք մտքով, հոգով, սրտով, մենք մեր բանականությամբ կարդում ենք, գիտենք, տեսնում ենք, հա, որ այդ բոլորը գույցունի կա, բայց երբ որ խաթարված է մեր զգայունությունը, երբ որ փակված է մեր սիրտը հոգին, մենք մենակ ենք զգում ենք անպաշտպան, զգում ենք հուսահատված մենակության մեջ։ Սա այս վիճակները ցավոք սրտի առաջանում են ինչից, նեգատիվ մտքերից, զայրույթից, անկարողությունից, չարությունից, այսինքն մարդկային այն բոլորից, որ մենք ապրում ենք դրա մեջ եւ չենք կարող շատ անգամ նրանց շրջանցել, եւ փակվում է մեր զգացողությունը, բայց որպեսի նորից կարգավորվի եւ այդ բոլորը անցնեն, դու պիտի թեքվես դեպի Աստծուն, կարդալով, հավատալով այդ իրականության ճշմարտությունը եւ նարեկի աղոթքները լսելով, որտեւ այն ինչի մասին ես խոսեցի, նարեկի աղոթքները, այսպես այդ մութը, խավարը նրանք տարածում են, եւ երբ որ դու զգում ես լույսի շողը, արդեն սա քեզ հույս է տալիս, երբ որ այդ շողը ավելի է տարածվում քո մեջ, ավելի լուսավորում ես, ավելի խաղաղ հանգիստ ես դառնում, այդ դեպքում ցանկալի է լսել նախ ԻԵ աղոթքը, այսպես ծանրածանոթ մեղայի աղոթքը, հա, երբ որ շատ, եւ ի աղոթքները կարդալ եւ լսել, մենք YouTube-ում ունենք այդ աղոթներից, բայց կարեւոր է, որ դուք հավատաք խոսքին, նրա կարողության, զորությանն ու բժշկությանը, եւ նկատեք, որ այդ ճանապարհին բռնացնեք ձեզ, դուք կասկածում եք այդ ամեն ինչի մեջ, որտեվ շատ անգամ այդ երկմտությունը կասկածն է պատճառ դառնանում, որ դուք տատանվելով ասում եք, ես այդ բոլորը արել եմ, բայց ինչպես եք արել։ Շատ կարևոր պայման է, որ մենք էլի մոռանում ենք այդ գիտելիքներից, երբ որ ասում եք, դու ուզում ես Աստծու հետ երկխոսել, պիտի ներես ընկերոջ, հա, ինչ նեգատիվ բան ունես քո մեջ, մեկի հանդեպ ատելություն, չարություն, դու պիտի դա դուրս հանես քո սրտից։ Եվ նարեկը մեզ ինչ է ուղորդում, սրտի խորերեն խոսք առ Աստված, այսինքն սիրտը պիտի Աստծու առաջ բացես ճշմարտության, տեսնես ինչ կա եւ շարժվես այդ կանոններով, իմանալով, որ դու գործ ունես մեկի հետ, որը ողորմած սիրում է եւ կարող է քեզ, բայց որքանով ես դու դա հավատում կարողությանն ու զորությանը, սա արդեն դուք պիտի ձեր մեջ ընկալեք, որը երևում է կասկածամտության, որը գտնում է մեղքերի մեջ։
Այս դեպքում այս ճանապարհով դու կարող ես ազատվել նկարագրված բոլոր խնդիրներից։ Բարև ձեզ, ունեմ տագնապ եւ կպչուն մտքեր, մտքերն ինձ խանգարում են առօրյա կյանքում։ Վատ բնույթ ունեն մտքերը գալու ժամանակ ինքնագնահատականը իջնում է։ Եթե դուք հետևել եք մեր հաղորդաշարին, կպչուն մտքերի մասին մենք ունենք հաղորդում։ Հիմա ավելի կարճ կծանոթացնեմ, որպեսզի հասկանալի լինի։ Բնականաբար կպչուն մտքերը դրանք չարի մտքերն են։ Կպչուն մտքերը առաջանում են, երբ որ մենք չունենք հաստատուն ուղափառ ճշմարիտ հավատ, ունենք հավատ, բայց չունենք ճիշտ գիտելիքներ, որովհետև շատ անգամ, որ մենք հավատում ենք, բայց մարդ ես, բոլոր իր քո թերություններով, կյանքի ես հորձանուտներում, տարբեր բան է մտքովդ անցնում, տարբեր բաներ կարող ես մտածել, բայց այդ բոլոր մեր մտքով անցած մտածածը մեր հոգևոր էությանը դեմ են։ Եվ որ խորանում ենք դրանք, չարը այդ մեր սխալ մտքերը պարբերաբար կարող է մեզ մատուցել։ Եվ միաժամանակ ոչ միայն այդ մտքերը մատուցել մեզ, այլ նաև ձևափոխված տեսքով մատուցել, որովհետև չարը, չէ, դա ի՞նչն է, չար հրեշտակներն են, որոնք ունեն իրենց անվանումը, կոչվում են սուտը, չարը կամ բանսարկուն։ Այսինքն այստեղ նրանց բանսարկու էությունը պարզ երևում է, ինչպես նրանք այսպես տարաբնույթ և հիմնականում վատ ուղղվածության մտքեր են բերում։ Մտքերը կարող է լինել նույնիսկ սրբությունների հանդեպ, հա, Մարիամ Աստվածածնի, սրբապատկերների, Քրիստոսի հանդեպ, և մարդը ապշում է շատ անգամ, որ ոնց կարող է իր մոտ ինքը Աստծուն հավատում է, կան հայհոյանք, հա, սրբությունների հանդեպ։ Եվ սա շատ ծանր վիճակ է, ասեմ, որ հիվանդների մոտ լինում են, մինչև նրանք հասկանում են, որ դա իրենք չեն, իրենք իրենց կամքով հավատացողն են։ Բայց դա լինում է այն դեպքում, երբ որ ճիշտ է, դու Աստծուն հավատում ես քո չափանիշով, բայց եւ միաժամանակ շատ սիրում ես կամ ստացվում է այդպես, սիրում ես հայհոյել։ Լսեք, հայոյանքը դա խոսքի ագբան է, ագրեսիվությունն է, չէ, ագրեսիան նաև այլում է մտքի և խոսքի ձևով կարող է լինել։ Եվ այստեղ բանսարկում կարող է հայոյանքը շեղել և խնդրեմ այսպես կապել սրբությունների հետ, երբ որ հավատացող մարդը ահավոր ծանր է տանում։ Եվ ծանրը ինչու, որտեղ իրեն թվում է, դա այնքան բնականոն է, որ դա իր մտքերն են։ Իսկ քանի որ մենք բոլորս էլ շատ հակված ենք, հատկապես մեր գոռոզության, եսակենտրոնության շնորի, որ մենք մեր մեծ եղածը, դա ճիշտն է, այստեղ մենք սարսափում ենք, որ իմ մեջ այդպիսի մտքեր կարող են լինել։ Կպչուն մտքեր ամեն մեկի մոտ տարաբնույթ է շատ, հա՞։ Նույնիսկ գրքերի մեջ չի գրվում, եթե գրքերի մեջ, ասենք, նկարագրվի հոգեբուժության, նրանք տարբեր այսպես հատորներ կկազմեն, ինչ է գալիս։ Մեկի մոտ կարող է գալ երեխայի հանդեպ, որ երեխան կհիվանդանա, վատ բան կլի։ Եթե մեկը շատ դողում է իր մարմնական առողջության վրա, այդ մտքերով եւ շատ տարբեր բնույթի։ Եթե մեկը կասկածամիտ է, այսինքն կասկածամտությունն է ուրճացնում Սատանան, դրա համար խնդիրը այստեղ լուծումը, որ դուք ավելի վերանայեք ձեր հավատը, ավելի խորացնեք, եթե դուք ուզում եք հավատի ճանապարհով բուժվել լավանալ։ Այո, հավատի ճանապարհով, նարեկի աղոթներով կարելի է լրիվ լավանալ, բայց դուք պիտի պատրաստ լինեք գնալ այն բոլոր փոփոխություններին, ինչը հավատն է պահանջում։ Այսինքն վերանայել ձեր արժեքային համակարգը,
մեղքեր աշխատել, տեսնել, պատարակների մասնակցել, հա, թողության գնալ, այսպես ամբողջական սիստեմով կարող եք դուրս գալ։ Իսկ նրանք, որոնք կասկածում են կամ հակված են, բժշկության մեջ կան եւ դեղորքային եւ այլ հոգեթերապևտիկ մեթոդներ, որոնց կարող եք դուք աստորեն դիմել։ Նայած դուք ում եք հավատում եւ ինչ հաստատակամությամբ եք հավատում, որովհետեւ եթե դուք հավատում եք, բայց ունեք խորը կասկածամտություն, այդ ճանապարհով բավականին դժվար է լինում դուրս գալ, բայց դրանք լուծելի են միանշանակ, եւ ձեզ ասեմ, որովհետեւ ճիշտ է, բարդ խնդիրներ են, նրանք կպչուն վիճակների միայն մտքեր չեն, գործողություններ են, շարժումներ են, հա, ձեր կլվանալ է, որը կամ հաճախ այդպես լողանալն է, դրանք ոնց որ ասեցի, նևրոզների մեջ են մտնում եւ բուժելի են, բայց պիտի ավելի վերանայեք ձեզ հավատը, գիտելիքները եւ կարող եք ազատագրվել։ Այդպիսի մենք բազմաթիվ դեպքեր ունենք կպչուն մտքերի բուժման եւ ասեմ, որ դրանք մեր տարածաշրջանում բավականին տարածված երևույթն են այդ խանգարումները։ Մյուս հարցը, որ ես կուզենայի մենք պաստորեն խոսեինք, հաճախ մասնակի ասեցինք հավատի մասին, հա, գիտնականներին շատ հաճախ, եթե դուք հետևում եք մեր հաղորդումներին, հավատը կապում են, հա, ներշնչանքի հետ կամ նարեկի աղոթքները ներշնչանքի հետ, բնականաբար դա ոչ մի կապ չունի, ներշնչանքը մտնում է հոգեբանական հոգեբանության մեջ, հոգեբանական երևույթների մեջ, հավատը դա իրականությունը, ռեալությունը, որտեղ տեղի ունենում գերագույն հզոր ուժերի կողմից այն փոփոխությունը, երբ որ դու քո կամքով գնում ես, ընտրում ես այդ ճանապարհը, հավատում ես այդ փոփոխություններին, որտեղ միայն ներշնչանքով հավատի դաշտում դու չես կարող ունենալ խորը, այսպես, արդյունքներ, թե բուժման գործում եւ ընդհանրապես քո հոգեվոր աճի շրջանակներում, եւ այստեղ նույնպես տեղին է նշել, որ հավատի մեջ եւ հոգեվոր աճի զարգացման մեջ չի կարելի երևակայությունն ու ֆանտազիաները, հա, օգտագործել, պատկերացնելով, որ դուք արդեն շատ, այսպես, խորն եք ձեր հավատի մեջ, պատկերացնելով, որ դուք ուժեղ հավատ ունեք, որովհետև դա իրականությունից կտրված վիճակ եւ ինքնախապեյություն է։ Ես ուղղակի նաեւ նման դեպքում նաեւ ավելացնեմ, որ շատ անգամ չարը, սատանան, երբ որ մարդ սկսում է հավատալ, հավատի թեմայով էլ կարող է մարդկանց շեղել։ Դա պիտի նկատի ունենալ։ Բարև ձեզ, դոկտոր ջան, երբ ես մենակ եմ մնում, անցյալը շատ-շատ եմ հիշում, սկսում եմ ինձ-ինձ խոսել, որ սխալ ապրեցի, որ ստեղ ճիշտ չպատասխանեցի, չգիտեմ ոնց ազատվեմ անցյալի կպչուն մտքերից։ Այստեղ իհարկե չի կարելի ասել կպչուն մտքեր, որովհետև բնականաբար նամակագիրը ավելի ինքնամփոփ է, իր խառնվածքով ունի արտահայտման խնդիրներ, ինչը կապված է անցյալի հետ, նա պիտի մեզ որոշակի, որպես մեր փորձը անալիզի ենթարկվի, ծառայացնի և հասկացվի մեր սխալները, մենք ինչ ունեցել ենք, խալներ ունենում ենք բոլորս, եւ կամ մեղքեր, եւ դրա համար պետք չի այսպես ինքնախարազանամ զբաղվել, ընդունել, որ մեր էությունը հակված է սխալների եւ մեղքերի, եւ եթե դուք մի բանը հասկացաք եւ ընդունեցիք, պիտի դա բաց թողնեք, չի կարելի, երբ որ դուք խորը ընդունեցիք, հասկացաք,
որտեղ սխալ էիք, բայց օբյեկտիվ ընդունեք, ինքներդ ձեր հետ եթե խոսում եք, տեսեք, չկա որևէ մեկը, հա, որ դուք չեք ուզում ձեր թերությունը սխալ ընդունել, որտեվ թերությունն ու սխալը ընդունելով մենք կարող ենք ազատագրվել անցյալից բաց թողել։ Եվ ընդհանրապես մարդը պիտի ապրի ներկայով։ Ասենք ներկան անցյալը ապագան մի ամբողջության մեջ է։ Անցյալը մեզ փորձ է տալիս, որ ներկայում մենք կարողանանք սխալները անցյալից հասկանալ եւ շտկել։ Եվ ներկայում հիմնվելով ներկայի վրա, որտեղ մենք ավելի կատարելագործում ենք, ճշգրտում ենք մեր մտքերը, վարքագիծը, հույս է տալիս լավատեսորեն հույսով ապրել ապագայի հանդեպ։ Դա ընկելի նևրոտիկ վիճակներ են, դա ոչ թե կպչուն մտքեր է, որ անցյալը չի տալ, ուղղակի դուք չեք ուզում ընդունել, համակերպվել նրա հետ, բայց չէ որ նա արդեն չկա։ Դուք բաց թողեք, կա ներկան է սպա եւ պետք է ապրել ներկայով, հիմնվելով ներկայի վրա եւ լավատեսոր։ Դեստեղ իհարկե, տեսեք, դուք հարցը դնում եք եւ ուղում եք ինձ, բայց պիտի ուրեմն դուք նույնպես վերանայեք ձեր հարաբերությունը երկխոսությունը Աստծու հետ։ Ինչպես եք դուք տեսնում ներկան, ինչպես եք տեսնում ապագան, ասենք հուսահատության մեջ եք։ Ուղղակի այսպես միայն ասենք հարցադրումով մոտավորապես կարելի է պատասխանել ձեր հարցին, որովհետեւ մեր, տեսեք, մեր շրջանակները միայն նարեկի հավատի դաշտում է գնում, հետևաբար մենք պիտի այդպես նայենք, հավատացողը լինում է լավատես։ Իսկ ժողովրդական լեզվով ասած, չէ, մութ օրերը կգան ու կանցնեն։ Եվ մի օր ձեր փողոցում էլ ուրախություն կլինի։ Այդպես չի լինում, որովհետեւ ամեն ինչ շարժվում է ու անցնում է։ Բարև ձեզ, հարգելի բժիշկ, Հիսուս ասում էր, որ մենք մանանեխի հատիկի չափ հավատք ունենան, կարող ենք նույնիսկ սարից տեղից շարժել։ Հարգելի բժիշկ, միթե մենք նույնիսկ այդ փոքրիկ հավատքը չունենք։ Հետաքրքիր է, մենքի մասին, եթե դուք ասում եք մենք, նկատի ունենալով, հա, ներկա ժամանակում, ես ասեմ ձեզ, որ այսօր խնդիրը հաստատ հավատի մասին է, երբ որ Հիսուսը ասում էր եւ իր աշակերտներին, չէ՞, նա սովորեցնում էր բուժումը, որ նրանց մոտ չէր ստացվում, որ այո, եթե դու շատ քիչ շի մեջ, բայց հաստատ ունենաս, այդ ժամանակ հրաշքը տեղի է ունենում։ Եվ այսօր, ինչպես նամակագիրն է հաշեշտում, մենք, ես կասեի, այո, այդ մանանեխի հատիկը չունենք։ Եվ դրա համար այսօր այսիս իրավիճակի ես հարաբերությունների մեջ ենք մենք իրար հետ, որտեվ հավատը, գիտեք ինչ, պիտի հասկանալ այսպես երկու կետ ունի, մեկը որքանով մենք Աստծուն ընդունում ենք որպես ճշմարտության, կյանքի, լուսավորության, փրկության, նորոգության, բժշկության աղբյուր, եւ որքանով վերաբերվում ենք իր ստեղծած մարդուն գործով, ինչպես է երևում, այսինքն ես ո՞նց եմ վերաբերվում իմ կողքի մարդուն, հանդուրժում եմ, ներում եմ, ու սիրելու մասին էլ չխոսենք, որովհետեւ աստվածակերպ մարդուհիությունը դա պիտի լինի։ Այո, այսօր մենք չենք սիրում իրար այդպես, եւ դրա պակասից է գալիս, որ նեգատիվը մեր մեջ կա։ Որ եթե մի քիչ այդ մեր մեջ լինի եւ ճիշտ գրագետ հավատը, որովհետեւ տեսեք, մարդիկ հավատում են, բայց ատում են, չարախոսում են, նենգում են, ստորացնում են, հավատացող մարդը այդպիսի վարքագիծ պիտի չունենա, եւ այդպես է, եւ ցավը նրանում է, որ շատերը չգիտեն դրա մասին, իրեն գիտեն, որ այ Աստված տենում է ինքը որքան գնաց պատարակի, ինչքան մոն վառեց, դա չի։ Ինչպես է ասում, եթե ինչ էլ որ անես, որտեղ սեր չկա, ոչինչ է։ Այսինքն, եկեք այսօրվանից մենք տեսնենք, ո՞նց ենք վերաբերվում մեր նման մարդուն, երբ որ մենք նույնն ենք։
Հա մեր մեջի նեգատիվ բաները տեսնենք։ Հա ես նկատել եմ, որ ես, տեսեք, հաճախ եմ ես մասին խոսում, միգուցե դուրեկան չի, բայց ձեզ սիրելով, ձեր մասին մտածելով եմ ասում։ Այլապես կարելի է նստել, ասենք, սկսենք իրար գովել, ասել, տեսեք, մենք նարեկ ունենք, բայց այդ նարեկը պիտի մեր մտքում, սրտում, հոգում, մեր վարքագծում երևա։ Հա։ Եթե նա չի երևա, ուրեմն մենք չունենք, այդ նարեկ ունենք կամ բարձի տակ, կամ գրապահարանում, կամ այսպես սիրուն զարդերով, հիմա այսպես շատ նաև տարածված է սիրուն, այսպես, հա, ռեկլամեն անում արդեն, այո, ամենատարածվող գիրքն է։ Բայց եթե մենք այդ գիրքը պիտի մտցնենք, այդ խոսքը, եւ բնականաբար մեղագանք, որտեւ դրանով պիտի փոխվենք, ազատվենք, մաքրվենք, որ այս վիճակից դուրս գանք։ Դրա համար այո, հաստատ այդ չունենք։ Եթե ժ աղոթքը կարդակ կասկածամտության, ես խոսել եմ այդ մասին, չէ՞, երբ որ ասում է կասկած պատճառով բարով խտիր չեմ դնել կամքի ողորմությանդ մեջ, գիտեմ կամիս կարող ես, այսինքն մենք Աստծո կարողությանն ու կամեցողությանը կասկածում ենք, եթե կասկածում ենք ինչի մասին է խոսքը, եւ ամեն մեկս մեր չափանիշով հավատ ենք այսպես ստեղծում սեփականաշնորում ու այդպես ենք վերաբերվում թե մեզ հետ, թե դիմացինի։ Այնպես որ մանանեխի չապ այո չունենք, իմ կարծիքն է։ Աստծո, ես էլ ունեմ կպչուն մտքեր, դրանք տարբեր են, և բոլորը կապված եմ իմ առողջականի հետ, բայց ինձ օգնում է աղոթքը, կապը Աստծո հետ օգնում է։ Դեր, ընդհանրապես ուրախ եմ, որ օգնում է։ Ես Աննան եմ Գլենդելից, ձեզ հավատացող ու բուժվածը հուսով եմ հիշեցիք, բժիշկ ջան, վաղուց ձեզ չեմ դիմես, վերջերս ինձ հետ էլ էր պատահում կպչուն մտքերի շարանը, ու ինքս ինձ բռնեցի, որ քիչ եմ լսում ձեզ ու Նարեկիս։ Դե բնականաբար Նարեկին, որ ես կարդում եմ Աննան, իհարկե Աննա, ինչպես կարող եմ ես մոռանալ, և Աննայի մասին բնականաբար կարող եմ ասել, ինչ խնդիր էր, ինչու, որտև մենք Աննան, որ եկավ, այստեղ մենք այդ մասին խոսել ենք, բայց շատերը չգիտեք, քանի որ Աննան գրեց, մենք ֆիլմ նկարեցինք Աննայի մոտ, դա Չաուրակուրուցկի բուժումն էր, ինչպես Աննայի մոտ ախտորոշել էին, հա, Լոս Անջելոսում, երբ որ նա մի ամիս հետո ինչպես տացվեց, այսպես Նարեկը կարդաց, որ հոգին ուղակի խաղացնի, գնավ իր հատության, ու բժիշկները ապշել զարմացել էին, որ ուռուցքից ոչ մի հետ չկա, ոչ մի անալիզներում, և երևի այս միակ դեպքն է, որ տեսեք, նա հավատաց իմ խոսքին, որի հետ մենք չէինք աշխատել, հավատաց, լսեց աղոթներ, սկսեց Աստվածաշունչ կարդալ Նարեկը, և նա, տեսեք, լավացավ, ինչ տվեց հավատալը խոսքի, որ դա բուժելի հիվանդություն է։ Ինչպես որ Սիրելյանը իհարկե հիշում եմ, ուրեմն այսօրվա մեր հաղորդումը նույնպես կնպաստի, որ այո, լսեք պիշտ, որովհետև ինչից է դա գալի, երբ որ մարդ ուղվում է հավատքին, Սատանան ամեն կերպով ցանկանում է նրան նույնպես շեղել, որտեղ նա լավ հասկանում է ինչ է տեղի ունենում, ինչպես, հա, մարդը գնում է փրկության, և ամեն ձևի կարող է թույլ կետերով բերել, այսինքն տվյալ դեպքում նա կարող է կասկածով օրինակի համար բերել, այ դու նորից հիվանդ ես, քո մոսնորից կարող է կրկրվել, և այլը։ Շատ հաճելի էր
Աննա, որ գրեցիք, այո, տեսնենք այդ ֆիլմը երևի մի օր գլենդելում կցուցադրվի, շատ հետաքրքիր ստացվել է, նույնիսկ Աննան ինքը չէր տեսել, աստծո հաջողությամբ օրը կգա, բարին հետը։ Ողջույն բոլորին, ուրախ եմ միանալ ձեզ, դոկտոր, եւ ամեն անգամ ին նոր բան սովորել, ավելի լավը դառնալ։ Նման նամակներից ես շատ ուրախանում եմ, որ գոնե կարողացա մի փոքրիկ բան իմ իմացած գիտելիքներից ձեզ փոխանցել, որպեսզի օգնել ձեզ, որ դուք էլ կարողadak հաղթահարել ձեր առաջ ընկած փորձությունները, հիվանդությունները, խնդիրները, իհարկե։ Դրա համար շատ ինձ համար կարևոր է այս հետադարձ կապը, որ ես ուզում եմ ունել։ Աստծո բարին ձեր վրա, մեր շնորհալի դոկտոր ջան, շատ կցանկանայի, որ Նարեկի աղոթքները պարբերաբար տեղադրեք ձեր YouTube-յան ալիքում։ Օրը սկսում եմ ձեր աղոթքները լսելով, ավարտում եմ նույն կերպ, շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ եմ, որ այնինչ սիրով, սրտով, հոգով, մեր ստեղծագործական խմբով պատրաստում ենք ձեզ համար, ձեզ օգնում է, որովհետև այնինչ տրված է բոլորիս համար, եւ իհարկե մենք աղոթքներ ավելի հաճախակի կտեղադրենք, որովհետև այդ մասին շատ են գրում եւ սպասում են։ Բարև ձեզ, հարգելի բժիշկ, մարդիկ տարբեր կարծիքներ հայտնեցին տրնդեզի մասին, իսկ դուք ինչ կասեք։ Քանի որ իմ կարծիքն ասեմ, իհարկե մի քիչ առաջ ասեցի ես, որ կարևորը մենք հասնենք մեր միտքը, սիրտը, հոգին, լցնենք ճշմարիտ հավատով, որ լցված լինես սիրով, խաղաղությամբ, ներելով, հանդուրժողականությամբ, այսպես ապրենք, իսկ այդ երևույթները, որոնք շատ անգամ այսպես կապված են հնուցնորի հետ, ուղղակի որպես այսպես ավանդույթային կարող ենք անել։ Այսինքն այդ կրակի վրա, որ թռնում ենք այդ ինչով ասեցի, մեր սիրտելած այդ ուրախությամբ թռնենք, այդ սիրով, այդ ներելով, իրար հարգելով, այդպես թռնենք, այլ ոչ թե ուղղակի, որտեղ առաջնայինը դա է, կարևորը դա է, եւ դա կբերի մեզ միասնության, որի խնդիրը մենք այսօր ունենք, եւ ես շատ անգամ լինում եմ, որ առիթ ասում եմ, մենք միասին լինում ենք մեր, չգիտեմ, բարի ժամանակ էսպես միասին պարում ենք, բայց մենք մտքով հոգով շատ իրարից տարանջատված ենք, եւ ստեղից է գալիս մեր խնդիրները, մեր եսակենտրոնությունը, մեր անհաջողությունները, մեր պարտությունները, մեր դավաճանությունները։ Դրա համար կարևորը հավատնա, որ մարդու պատկերը բերում է իր սկզնախ պյուրին, իր աստվածակերպ էությանը, որովհետև դա մենք չենք տեսել, մենք ուղղակի այսպես մարդուն հա նայում ենք, երկու ոտկով քայլում է, կերավ, արեց, ինչ-որ հա բազմացավ, դա չի։ Մենք պիտի կրենք այդ պատկերը մեր մեջ, որ լավը զգանք, եւ մեր նմանի հետ շփվելով կարողանանք այդ ներդաշնակությունը ստեղծել։ Բարև ձեզ, ինչ անել, երբ դժգոհ ես կյանքից, բայց ուժ չունես փոխել, օրինակ մտնել աշխատանքի։ Երբ դժգոհ ես կյանքից, մենք պիտի նախ, որ ես ծնվել ենք ես կյանքում, պետք է կարողանանք գոհ լինել, ինչու, որովհետև կյանքի պրոցեսի մեջ ենք, մարդակերպ, աստվածակերպ էություն ունենք, հա կենթանի չենք ծնվել, մարդ ենք ծնվել,
Ուղղակի բնականաբար երևում է, որ նամակագիրը, ասենք նարեկից, ասենք խավատի գիտելիքներ չունի, որովհետև դժգոհելը, փնփնթալը, տրտընջալը դա հավատացողի համար մեղք է։ Եթե դուք սկսեք նարեկ կարդալ, երկխոսություն սկսել, բացեք ձեր միտքը սիրտո հոգին մի քիչ լուսավորվի, մտնել է ձեր հոգին։ Հիմա պատկերացրեք, որ դուք տուն եք եկել, ձեր տունը շատ մռայլ է այսպես, հա, դրսում էլ է մռայլ, վարակույրներն էլ փակ են, չի բացվում, դուք շատ վատ եք զգում, բայց չէ որ կա ելքը, այսինքն ելքը վարակույրները բացել և հավատալ, այ որ դու իտե աղոթես, այդ մշուշը մութը կարա ծրվի, դու այդ հնարավորությունը ունես, երբ որ դուք հարցադում եք ինչ անել, ես ես ասեցի ինչ անել, հավատալ, դրա համար պատական չէ, տեսեք հույս հավատս է, եթե Աստծուն հավատում եմ, սիրում եմ, հուսով սպասում եմ նրա աներևույթ պարգևներին, սա է ձեզ պետք անել և ձեր կյանքը կլուսավորվի, որտեղ նմանատիպ երևույթներ բոլորիս հետ հաճախ պատահում են։ Հարգելի բժիշկ ջան, ինչպես ազատվենք բամբասանքից, եթե մեր շուրջը 13 ժամ դայնք լսում, աշխատանքի վայրում նախապես շնորհակալություն։ Եվ որ ձեր մասին բամբասում են 13 ժամ, ուրեմն ուրախ եղեք, որ դուք ինչ-որ բան ձեզնից ներկայացնում եք, որ ձեր մասին խոսում են։ Եվ կարեք ցանկով նայեք, որ որքանով մարդը չունի իր մեջ, ինչ որ պակասելը, արժեքային համակարգը, որ իր հետաքրությունը միայն երևի դուք եք դարել, դրանից պետք է վատ չզգալ, ուղղակի ուշադրություն չդարձնել, հակառակը, որ ձեր մասին կարող են խոսել, բամբասանքը, քանի որ մեղքերի մեջ է մտնում, եթե մարդը ձեր շրջապատում չեն հավատում, պիտի բնականաբար բամբաս են, դուք պիտի ընդունեք դա, այսինքն ինչպես այլ իրական ընդունում եք, հա, որ կարկուտ է գալիս, անձրև է գալիս, ձեզ հաճելի չի և դուք պաշտպանվում եք, ինչով եք պաշտպանվում, այդ բոլորին անտարբերության մեջ դնելով, որ դա ձեր հետ կապ չունի, դա իր խնդիրն է, և կարեկցեք այդ մարդուն, որ ինչի է ասել, որ ուրախանալու ոչինչ չունի և ձեզնով է զբաղվում, և միշտ հիշեք, ուրեմն դուք ինչ-որ բան ներկայացնում եք, որ ձեզնից են, չէ՞, բամբասում։ Ինձնից էլ են բամբասում, իմ աշխատանքից, բնականաբար դա չի կարող չլինի։ Բժիշկ ջան, իմ ամուսին ունի կպչուն մտքեր, խոսում է մտքով միմիկայով անգամ բարձրաձայն, ես շատ լարվում եմ, ինքը աղոթում է, ինքը ունի սառը աչքեր, ինչպես օգնել, շատ փակված բնավորություն ունի։ Դե ես հարցին պատասխանեցի, որ տեսեք, երբ որ դուք հարցադրում եք, ուրեմն նշանակում է, որ հավատը պիտի ավելի ճշմարիտ ուղափառ տանեն գիտելիքը, պատարակների գնալ, ավելի զինվենք, որպեսզի հայր մեր աղոթքը, որը շատ զորեղ է կպչուն մտքերի համար, երբ որ լինում են կպչուն մտքեր, դուք միտքը չարի, ինչով պիտի վերանա, նյութով չի վերանա, չէ, մտքով է վերանանալու, սուտը ինչով պիտի գնա, պիտի ճշտով գնա, այսինքն դուք պիտի նախ հասկանաք, որ սա չարից է, հավատակ Քրիստոսի զորավոր աղոթքին, հայր մերին, փրկի ինձ չարից, եթե զարությունը, թագավորությունը քոննա, և ինչպես արդեն ասեցի, նոր կտակարան կարդալ, հավատալ այդ զորությանը, նարեկ լսել կարդալ, և այո, հնարավոր է ազատվել այդ բոլորից, բայց պիտի լինի ցանկություն և աշխատանք, այդ դեպքում դուք կարող եք այո լրիվ ազատագրվել։ Հարազատ հայրես, լսեք բժշկի յուրաքանչյուր բացատրությունը, հավատացեք նրա խոսքը, ամենաճիշտ ուղենիշն է, Աստծո խոսքը, նարեկին տրված բառերի ընկալմանը, յուրաքանչյուր բառը նշանակում է յուրաքանչյուր բջիջ, սա էլի Աննան է գրել,
որի մասին սիրելի հետևորդներ ես պատմեցի, որտեղ Աննայի կերպարը շատ վառ է, ինչպես տեսեք, պատկերացրեք, որ հիվանդ, որ ունի հա Լոս Անջելեսում ախտորում են չորակ ուռուցք, հաստատվում է բոլոր անալիզներով եւ հանկարծ նա ստացվում է, տուն է գնում եւ նայում է այսպես նարեկը, աչքին ընկնում է, հետո հիշում է, ես 13 թվին Լոս Անջելեսում մի այդպեսի կոնգրեսում, այո, նարեկ էի ներկայացնում եւ տեղի հայկական ինչ-որ TV-ով, չեմ հիշում TV-ին, կարճ ներկայացրեցի եւ այդ հիշողությամբ նա սկսում է մտնել YouTube, քրքրել, նայել, տեսնել իմ մի հաղորդման մեջ, որ դա բուժելի է, բայց նա ուզում է խաղացնել հոգեվիճակը, որ գնա վիրահատության, այսինքն այստեղ, որ մենք էլի բազմիցս խոսել ենք ռուսների կապը հոգեվիճակների հետ, տեսեք, հավատալը բժշկի խոսքի ինչ է տալիս հաստատ։ Եվ Աննայից հետո ես ինչու եմ ասում, իր վարկերպարը ոչ մի այդ նմանատիպ դեպք չի եղել։ Եղել են էլի ուռուցկով հիվաններ, ասենք, որոնք հավատացել են հաստատ, բայց այստեղ հաստատ հավատն է օգնությունը, որ այո, նա հավատաց այն խոսքին, աստվածաշնչյան բոլոր բժշկություններին, որ Քրիստոսը կատարում է, դրանք այո ներկա են, որտեվ դա հավիտյան հավիտենից է այդ ճշմարտությունը գործում, որտեղ մեր էությունը խոսք է, ով որ հավատում է հաստատ խոսքի բուժմանը, դիագնոզի այդպես բարդության խնդիրներ էական չի, որոնք դուք երևի տեսնում համուզում եք մեր ֆիլմա շարերում, տարբեր վկայություններում, դրա համար Աննայի նամակը, որ հավատացեք, սիրելի Աննա, ով ականջ ունի կլսի, ով աչք ունի կտեսնի, բնականաբար, ով փնտրում է, նա գտնում է, և բնականաբար բոլորը չեն հավատալու։ Հակպատմի Գրիգոր Նարեկացուն երբ է ծնվել, մոտավոր, և կուզենայի ոչ միայն լսել, նաև կարդալ, ինչպես գտնեմ գիրք։ Նարեկացու գրքերը այսօր համարյա, նու էլի ցավալի ասել, որ մեր մոտ գրախանութները գնալով փակվում են, տեսնում եք, հա, բայց գրախանութներում կա մեր եկեղեցիներում, երբ որ կից գրախանութում կամ մեր առաքելական եկեղեցու տարբեր թեմերում նույնպես վաճառվում է, և ուրախ եմ, որ արդեն այդպիսի հետաքրություն առաջանում է, Նարեկացին ծնվել է 10-րդ դարում մեր սրբերից է, և ինքը մեր ինչպես կաթոլիկ եկեղեցին նրան ընդունեց որպես տիեզերական վարդապետ, տեսեք, մենք այս բոլորը սիրում ենք ասել, շատ սիրում ենք այսպես, հա, գլուխ կովել ներկայացնել, բայց մենք պիտի կրենք և մեզնով ցույց տանք, ոչ թե շատ խոսենք, մեր վրա պիտի երևի երևա, մեր մտքի, հոգու, սրտի, վարքագծի հարաբերություններում պիտի երևա։ Իսկ ավելի շատ ես հիմա բնականաբար սիրելի նամակագիր, այսօրվա տեխնիկական հնարավորություններով դուք կարող եք, հա, ինտերնետում գրել այդ մասին և շատ ինֆորմացիա կստանաք, ուղղակի ես ժամանակը չեմ կարող տրամադրել այդ ամեն ինչին։ Աստված օրհնի, ես հավատ ունեմ, պատասխանեցիք հարցիս, ամաչեցի ես տրտնջացողս, երկար տարիներ նևրոզ եմ ունեցել երեխուս մահից հետո։ Ահա, բնականաբար մեր նամակագիրը գրեց, որ երեխայի մահը բնականաբար դա լուրջ շատ ստրես է ծնողի համար, բայց երբ որ դուք հավատում եք, գիտեք, որ ոնց կարող է ձեր երեխան ձեր համար մահանալ չլինել, նրա հոգին
անմահ ձեր հետ է եւ երբ որ մենք երեխա ենք ունենում, ուրախանում ենք, չէ, բոլորս, այսպես նկարներն ենք դնում, հա, Facebook-յան տարբեր սոցցանցերում, բայց շատ գեղեցիկ է, բայց լավ կլինի մի սովորույթ երևի մենք մտցնենք այսօրվանից, որ գրենք Աստված մեզ պարգևեց երեխային, հա, Աստված պարգևեց, որովհետև առանց այդ պարգևի մարդը չի կարող ծնվել, սիրելի հետևորդներ, մենք ամեն ինչ այսպես սովորել ենք, մեզ վերագրել, մեզ դրանով էլ ենք Աստծուց ախր հեռանում է։ Աստծու հոգինը, որ մարմնի հետ ձևավորվում այդ հրաշքը, հա, մարդը, որ մենք ուրախանում ենք, եւ լավ կլինի, որ այդ ծնունդից, երբ որ մենք հիշենք, դրանով էլ հավատի գանք, որ Աստված ողորմած ձեզ պարգևեց, տվեց այդ ուրախությունը, որ այո, կա այդ հնարավորությունը, նույնիսկ շատ անգամ մարդիկ որ չեն ունում, բայց եթե հավատան, նարեկը այդպիսի աղոթքներ էլ ունի, հա, որտեվ կինը, որ կին ծնվում է, նա որդի ծնության համար է, նա ունի այդ հնարավորությունը, եթե ինչ-որ կան խանգարող բաներ, բայց դա նույնպես կարգավորելի է, եւ դրա համար Աստված տվեց ձեր երեխան հիմա ձեր հիշողության մեջ կա, դուք եթե նա տվեց, դուք նորը կարող եք ունենալ, նոր կյանքեր, նոր երեխաներ կարող են լինել, եւ դուք այդպես հեշտությամբ կարող եք տանել, որտեւ հոգին մահ չունի, հոգին գալիս է մեր մնալի մեջ այս կյանքը եւ վերադառնում է, ամբողջ դավանաբանությունը դրա վրա է հիմնված, եւ մարմնի էությունը, կյանքի էներգիան հոգուց է տալիս, առաջնայինը հոգին է, հետո մարմինը, բայց նա չի մահանում, Քրիստոսը հաղթեց մահին, դրա համար պետք է, որ տեսեք, այդ բոլոր մենք ճիշտ դիտելիքով հասկանանք, որ հեշտ ապրենք, քրիստոնյան պիտի մահից այդպեսի տառապանք չապրի, չտրտընջա, ինչպես որ դուք Աստված ձեզ նոր երեխա կարող է տալ։ Այս հարցը կարծեմ նախորդ անգամ էլ էր, բարև ձեզ պարոն Ներսիսյան, երկու անգամ կնքվել է, կարող է վատ անդրանալ մարդու ճակատագրի վրա, նախապես շնորհակալ եմ։ Այո, մենք ասեցինք, որ մի անգամ է պետք կնքվել, բայց պետք է դել պարզաբանեք, ինչ չէ պատճառ հանդիսացավ երկրորդ կնքնելու, բայց Աստծու տված կյանքը, նույն եթե ճակա Աստծու ձեռքերում է, ձեր խնդիրն է ոչ թե արդեն ավելի ֆիքսվել դրա վրա, եւ հակառակ ավելի զորացնեք ձեր հավատը, որտեւ դա չէ որոշում ձեր ճակատագիրը, ձեր ճակատագիրը, երբ որ դուք ընտրել եք բարին, ասում եք, հավատում եք Աստծուն, ու ապար ճանապարով եք անցնում, դուք այդպես այդ ճանապարով կարող եք հաղթարել ամեն ինչ, մեզ տրված է այդ ընտրությունը, բարու եւ չարի, նման բաներ լինում են, եւ պետք չի կենտրոնանալ նման խնդրի շուրջը, որ դրանով ձեր ճակատագիրը կփոխվի։ Բարի երեկո, ինչ եք կարծում, մարդու համար ավելի օգտակար է աղոթել նարեկով, թե իր սրտից դուրս եկած անկեղծ աղոթքով։ Երբ որ նարեկով մենք աղոթում ենք, նարեկը տանում է մեր սիրտը մաքրումը, որտեղ շատ անգամ, տեսեք, եթե դուք ուշադրություն դարձնեք նարեկի կա աղոթքին, հատկապես նա ինչպես է բացահայտում ցույց տալիս, որ մենք ճիշտ ճանաչենք մեր սիրտը, որովհետև շատ անգամ մեզ թվում է, մեր սիրտը մաքուր է, մենք շատ լավն ենք, բայց մենք մոռանում ենք, որ բոլորիս սրտի մեջ էլ չարությունը կա, եթե մենք նարեկով մաքրվենք, ձեր սրտից էլ դուրս եկած աղոթեք, բայց նաև պիտի իմանանք, ինչ աղոթենք սրտից, առաջինը, երբ որ մենք երկխոսության մեջ ենք մտնում, պիտի
գթություն ու ողորմություն խնդրենք, որպես հիշենք մեր մեղավոր էությունը, որ Աստված մեզ գթա եւ ողորմա, առաջնահերթ, որտեւ ձեր մնացած ինչը դուք խնդրում եք, ձեր առողջություն, հա, բարեկամի, հարազատի համար, առաջին հերթին Աստծո հետ մենք պետք է այդ ճանապարհով կապի մեջ մտնենք, որտեւ իր էությունը դա դրանով է մեզ կապվում, իր ողորմությամբ ու սիրով, այսինքն մենք, երբ որ քո հետ երկխոսության մեջ ենք մտնում, մենք հասկացել ճանաչում ենք մեր էությունը, մեր դեմքը, հա, մեր սիրտը, բացում ենք ու առաջ մեր էությունը այսպես, այլ ոչ թե մենք մեզ չենք տեսնում, մեր սիրտը, մեր ամեն ինչ ուղղակի այսպես միանգամից, հա, դուրս են գալիս եւ խոսում ենք, եւ սիրտն է շատ կարեւոր օրգանը, սրտի մեջ է մեր մղումները, ցանկությունները, մեղքերը, եւ շատ հիվանդություններ, տարօրինակ է, չէ՞, ասենք, ինչպես բժշկությունը բուժում է, օրինակ շատ կա հիվանդություններ, հա, ասենք գլխի վրա երևում, բայց պատճառը սրտից է, եւ սրտի բուժումը բերում է հիվանդությունների կարգավորման, որտեւ այս բժշկությունը լրիվ ուրիշ բժշկություն է, որ ավելի բուժում է պատճառը, ոչ թե հետևանքը։ Իսկ եթե ես էլ եմ սկսում մեկից բամբասել ու հետո զղջում եմ, ակամայիս ներքաշվում եմ բամբասանքի մեջ, հեռու եմ պարմինդ, բայց միևնույն է սայթակում եմ։ Շատ հետաքրքիր զղջան գնաց, տեսեք, այդ նամակագիրը, որը գրում էր, որ իր մասին բամբասում են, բայց ինչ ստացվեց, հա, մեր սեանսի ընթացքում ինքը տեսավ իր սեփական, այ դրա համար մենք բոլորս նույն կդավի կտորնենք սխալական մեղավոր, սա մեզ պիտի տանի նրան, որ մենք հիշենք, հանդուրժենք ու այսպես չդատենք մարդկանց, ելնհամարելով մեզ ճիշտ, դրա համար պիտի էլի զղջանք, մեղագանք եւ կարողանանք խոսելուց լավ բաներ ասել մարդու մասին, հա, խոսենք, չէ՞ որ կա եւ լավը, այսօր որոշենք ձեր հարևանը, կողքի, վերևի, չգիտեմ, հերու բարեկամը, որ նեղացած եք, նստեք եւ լավ բաները հիշեք, ասեք, տեսնեք, դրանում դուք ինքներ եք հանգստանում եք։ Այսինքն մենք շատ անգամ մեր գերանը չենք տեսնում, ուրիշի ծեղն ենք տեսնում, հա, այստեղ, որ տեսեք, նա խոսում էր, որ իր մասին բամբասում են, հիմա տեսավ իր սեփական բամբասանքը, դրա համար ասվում է, մարդ կա իր գերանը չի տեսնում, ուրիշի ծեղն է տեսնում, այսօր էլ բերեք, մի հատ մտածենք, մեր գերանները տեսնենք ու չդատենք։ Բարև, սիրելի բժիշկ, հնարավոր է հայրենիքի կարոտից հիվանդանալ։ Այստեղ իհարկե կարոտից չենք հիվանդանում, ուրեմն կան ուրիշ խնդիրներ։ Կարոտը հակառակը, կարելի է ոգեշնչել ձեզ ինչ-որ գործերի, ձեր հայրենիքի հանդեպ կապի, ինչ-որ բաներ անելու, կամ շատ հաճախ արտահայտությունը կա, որ, չէ, մենք ասում ենք, գժի պես սիրում եմ, ես էլ ասում եմ, բա գժի սիրածը ինչ պիտի լինի, եկեք առողջի պես սիրենք, հա, մեծ լայն սրտով, առողջ ձևի, դրա համար նման բաներից չեն հիվանդանում։ Բարև ջան, դեպրեսիայի ժամանակ Նարեկից ո՞ր աղոթքը կարդալ, շնորհակալություն ձեզ, որ մեզ Նարեկին մոտեցրիք, ես էլ ուրախ եմ եւ շատ շնորհակալ, որ Աստծո տված կարողությունն ու շնորհը կարող են փոխանցել դեպրեսիայի ժամանակ։ Ինչ է դեպրեսիան, դեպրեսիան խոսում է այն մասին, որ մենք մտագնել ենք, առանձնացել, մենակացել ենք ու չենք նկատում, տեսնում լույսը, կարողությունը, զորությունը, բժշկությունը, այսպես խավարը փակել ամեն, մենակ ենք զգում, հուսահատության մեջ ենք, ելք չկա, հա, այսպես պարզ հասկանալի ձևով բացատրեցի դեպրեսիան, որ բժշկության մեջ, չէ, բացատրվում է սերատոնինի փոխանակություններով եւ այլը,
Դրա համար մենք պիտի էլի մեղագանք IE աղոթքը, հա, մեղայ աղոթ YouTube-ում կա, կարդացեք IE եւ լսեք, որ մենք մեղայ ենք գալիս, որ Աստծո ուխտը մոռացել ենք, չէ՞, որ նա մեր այդ ուխտ կապել, որ հավատացեք, կստանաք, կլծվի, կտեսնեք, կբուժվեք, բայց մենք էլի կյանքի մեջ կորցրեցինք, մենակացանք, բայց նարեկը ձեզ կարդալով ձեզ ճանաչել կտա, ու լավ այդ խավարն ու մութը կցրի, եւ լույսի տակ դուք կազատվեք դեպրեսիայից։ Բարև ձեզ, մեր շատ սիրելի դոկտոր, չէիք ասի, Նարեկյան աղոթքները օգնում են ազատվել չար մարդկանցից, մեր վրայած գործերից ու կապանքներից, եթե այո, ապա որ բանը կարելի է կարդալ։ Բնականաբար, չէ՞ որ Նարեկ ամբողջ մեր քրիստոնեական դավանության մարմնավորումն է, մեկնությունն է, հայր մեր աղոթքը Քրիստոսի բերած փրկին չարից, որտեվ քոնն է զորությունը, Դավիթյանս Հավիտենից, այսինքն մենք Քրիստոսով, Աստծով պաշտպանված ենք, դա մեր զրահաբաճ քոննա, չէ՞, մի աղոթքում ասում է հավատքի զրահակա, այդ ազդեցություններից, որից պետք չէ վախենալ, սարսափել, այսինքն մարդը կարող է Աստծուց, Քրիստոսից, իր բերած աղոթքից լինել զորեղ։ Դրա համար դուք պիտի ձգա աղոթքը կարդաք, երբ որ ասում է զիս խացտողներին մի սատկացրու, այլ ինձ էլ իրան վերափոխի։ Այսինքն եթե մեկը մենք երբենք չարանում, մեկը մեզ վատ բան արել, այսպես, այսպես, բայց չէ որ եթե մենք Աստծուն հավատում ենք, պիտի ներենք։ Ծ ե աղոթքն էլ այ ներելու մասին է շատ լավ խոսում, որ մենք տվյալ դեպքում կարողանանք մարդուն վերաբերվել այն օրենքներով, կանոններով, ինչ Աստված մեզ ասում է, որտեղ այդ ճանապարով մենք կարող ենք պաշտպանված լինել, եւ մարդուն, որ նայում մենք, հիշենք, մարդը չի, նա նույն մեր նման մարդն է, որի մեջ չարություն է մտել, վարակվել, այլ ոնց է, հիմա բոլորս լավ գիտենք, հա, կովիդով, վիրուսով վարակվում է, մարդը վատանում է, չէ, այսպես դեպրեսիայի մեջ անում, ագրեսիվ է դառնում, չարությամբ էլ մարդը ինչ-ինչ պայմաններից որ վարակվում է, բայց չէ որ այդ մարդը կարող է, իրեյությամբ աստվածակերպ մարդ է, Աստծո կողմից ստեղծված, կյանք տված, մի օր, չէ՞ որ նա մարդ է, իր մեջ կա մարդկային աստվածայինը, զղջա, մեղագա և հետո փոխվի պատկերը։ Հետևապես, եթե դուք հավատացող ունեք, դու պիտի այսպիսի վերաբերմունք ունենաք, հակառակը կարեկցանքի, որ նա մարդ է, բայց այդ վարակված և այդ չարությունին, չէ՞ որ չար մարդը չի կարող առողջ լավ զգալ, նա շատ վատ ազգում, և կարևորը չվախենալ։ Երբ որ ձգաղոտկը ասում է ինձ էլ իրան վերափոխի, ինչու, որտեվ ճիշտ է, նա չար է, բայց մենք էլ էլի շատ անգամ մեր գերաններն ենք մոռանում, որ մեր մեջ էլ, բոլորիս մեջ, ինչպես Նարեկը հիշացնում է, չար է մեր խմորը և բնածին մեր չարությունը։ Բարև ձեզ, պարոն Ներսյան, արդեն 3 տարի լսում եմ աղոթները, ձեր բոլոր հարցազրույցները, արդեն գիտեմ բարին ու չարը, բայց դեռ չեմ կարողանում ազատվեմ հին մարդուց, պատճառն էլ եմ հասկանում, մեղքը իմ մեջ է։ Տեսեք, ժամանակ է պետք, հա, որ ինքնուրույն նա սկսեց տեսնել մեր նամակագիրը, չարն ու բարին տարբերել, որտեղ մեր մեջ մենք չենք զգում դա, ինչպես Ա աղոթք Ա բանում է ասում, երկու հակառակ ուժեր մեջս կբախվեն, չարն ու բարին, մենք տեսնենք, իսկ արդեն նա պարզ իր մեջ տեսնում է, որ պատճառը հասկանում է մեղքերի մեջ է իր, որտեղ մենք պիտի մեղքերը նույնպես զգանք, տեսնենք, զղջանք, ազատվենք, որպեսի կարողանանք այդ պայքարի չարի ազդեցությունից դուրս գալ։ Բարև ձեզ, սարգելի բժիշկ, այնքան հեռացած եմ Աստծուց, չեմ կարողանում վերագտնել կապը, աղոթքան էլ չեմ կարող, Նարեկ եմ գնել, բայց կարդալ չեմ կարողանում, ամեն առավոտ Նարեկացու աղոթքներն
Այստեղ երևի միտքը չի գրել դնում։ Դուք ի աղոթքը ինչու ասեցի YouTube-ում կա մեղայի լսեք այդ աղոթքը կտեսնենք ձեր հետ ինչ կկատարվի այդ կապանքները լրիվ կքանդվեն եւ կապը կհաստատվի եւ լույսը կներթափանցի ձեր մեջ Նարեկացի աղոթքներն եմ լսում, ուրանույն նամակագիրն է հաշարնակում, աուդիո տարբերակով եւ անասելի հանգստություն եմ զգում, կարծես աշխարից վերանամ։ Ու պաստորը նա պարզվում է, որ լսում է, բայց կան տարբեր աուդիո տարբերակներ, ընտրեք նրանք, որ ձեզ ավելի հոգուն մոտ է, բնականաբար մենք պիտի այո վերանանք, զինվենք, զորանանք, որ այս աշխարի մեջ ապրենք, այդպես հավատը մեզ դա է տանում։ Սիրելի բժիշկ, տղայիս փոքր ժամանակից ախտորոշել են կպչուն սևեռուն խանգարում, վարքի խանգարումներ ուշադրության պակաս։ Իր հավատքը ուժեղ է հաճախ աղոթում։ Հիմա միասին լսում ենք ձեզ։ Խնդրեմ հարցնեմ, ոնց չմտածի վատ բաների մասին։ Կպչուն մտքերը երեխաների մոտ, ասենք, որ այո, փոքր տարիքից են հաճախ լինում, եւ լինում են այն երեխաների մոտ, որոնք հավատ ունեն։ Տեսեք, ոնց որ Սատանան այսպես շրջում է, գիտի, որտեղ է հավատ կա, ուզում է ճնշի։ Իհարկե, այդ դեպքում շատ կարևոր է ընտանիքի սոցիալ բարոյական վիճակը, երբ որ այդ վատ իրավիճակը տանում է վատի կենտրոնանալու վրա եւ մտքերը լինում են հիմնականում վատ թեմաներով, ու երեխաները ավելի հասկանալի են, երբ որ նրանց բացատրում ենք, պետք է ավելի պատարակի գնալ եւ հաղորդություն ստանալ երեխաներին, ու բոլորին, մասնավորապես երեխաները շատ զգայուն են այդ հարցում, որտեւ Քրիստոս զգալ, ընկալել, հասկանալը քո մեջ հնարավորություն է տալիս զորությամբ, կարողությամբ պայքարելու չարի դեմ։ Գնալ պատարակների հաղորդություն ստանալ եւ բնականաբար տեսեք, այսպես դուք հարցեր եք տալիս, բայց այսպես ընդհանուր պատասխանում եմ, ցանկալի կլի, որ ավելի կոնկրետ, եթե բուժման հետ կապված տեսնել եւ լուծել այդ հարցերը այսպես։ Եթե ամեն ինչ անում եք, չի օգնում, ուրեմն պետք է երևի նայել այդ երեխային տեսնել։ Այստեղ տղաս 4 տարեկան է, քնում է միայն ձեր աղոթքների ներքո, քրոջս փոքրիկը եւս վատ էր, քնում անհանգիստ էր, նրան էլ խորուրդ տվեցի, օգնեց, անչափ շնորհակալ ենք ձեզ, որ մեկնում եք Նարեկյան աղոթքները։ Ահա մեր հարցերի ավելի տեսեք կապը, որ Նարեկը տեսնում եք ինչ տվեց երեխաներին, հատկապես շատ դրեք այդ աղոթքները, որ իրենք լսեն, որտեվ այսօր շատ ֆիլմեր են նայում այդ երեխաները, այդպես չար մուլտիկներ են նայում, իրանց մոտ վախեր են լինում եւ նրանք շատ զգայուն են Նարեկի հավատի հանդեպ, որտեվ իրենց հոգին դեռևս մաքուր ու պարզ է, լույսը աշխատությամբ են զգում եւ շատ անգամ իրենք ցանկություն են հայտնում անընդհատ լսելու։ Ուրախ եմ, որ այսպես ձեր նամակներից վերջացրինք, որ ձեր եւ ձեր երեխաներին օգնում է, սիրելի հետևորդներ, ամուր եղեք, բարին են ձեզ, հավատ են հենարանը, ապավինությունը, Քրիստոսը, որ իր հենվելով մենք մեր կենթանությունը, կենսունակությունը կարող ենք պահել, եթե գործնում ենք միևնույնը, հույս ունեցեք, որ նորից կարող եք վերագտնել։ Բարի գիշեր, բարի դնձեզ, մինչև մեր նոր հանդիպում։